Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Նա ասաց, մի ազնվական մարդ գնաց հեռու աշխարհ իր թագավորությունը ստանալու և վերադառնալու համար։ Եվ կանչելով իր ծառաներին, նրանց 10 մնաս տվեց և ասաց. շահարկեցեք դրանք մինչև որ գամ։ Բայց նրա համաքաղաքացիները ատում էին նրան։ Պատգամավորներ ուղարկեցին նրա ետևից և ասացին. մենք չենք կամենում, որ դա մեր վրա թագավորի։ Եվ ազնվականը վերադարձավ իր թագավորությունը ստացած և կանչեց այն ծառաներին, որոնց տվել էր դրամը, որպեսզի իմանա, թե ով ինչ էր շահել։ Եկավ առաջինը և ասաց. Տեր, քո մեկ մնասը 10 մնաս բերեց։ Եվ Տերը նրան ասաց. ազնիվ և բարի ծառա, քանի որ այդ փոքր բանի մեջ հավատարիմ եղար, իշխանություն ունեցիր 10 քաղաքների վրա։ Եկավ երկրորդը և ասաց. քո մեկ մնասը 5 մնաս բերեց։ Տերը նրան ասաց. դու էլ 5 քաղաքների վրա։ Մյուսն էլ եկավ և ասաց. Տեր, ահա քո մնասը, որ թաշկինակի մեջ ծրարած պահում էի, վախենում էի քեզնից, որովհետև խիստ մարդ ես, վերցնում ես ինչ որ չես դրել և հնձում ես ինչ որ չես սերմանել։ Եվ Տերը նրան ասաց. հենց քո բերանով քեզ պիտի դատեմ, անհավատարիմ ծառա։ Գիտեիր, որ ես մի խիստ մարդ եմ, վերցնում եմ ինչ որ չեմ դրել և հնձում եմ ինչ որ չեմ սերմանել, հապա ինչու իմ դրամը լումայափոխներին չտվիր, որպեսզի ես գալով տոկոսներով միասին պահանջեի այն։ Եվ սպասավորներին ասաց. վերցրեք դրանից այդ մեկ մնասը և տվեք նրան, ով 10 մնաս ունի։ Եվ ծառաներն արեցին այդ։ Եվ ծառաներն ասացին նրան. Տեր, արդեն նա 10 մնաս ունի, ասում եմ ձեզ, ով որ ունի, նրան պիտի տրվի, իսկ նրանից ով չունի, պիտի վերցվի այն և ինչ որ ունի։ Բայց իմ այն թշնամիներին, որոնք չէին կամենում, որ ես թագավորեմ իրենց վրա, բերեք այստեղ և սպանեք իմ առաջ։ Երբ այս ասաց, առաջ գնաց Երուսաղեմ ելնելու համար։ Այս առակը մեր Տեր Հիսուս Քրիստոս խոսեց Երուսաղեմի մուտքից առաջ, երբ գնում էր Երուսաղեմ։ Վերջին առակն էր, որ խոսեց։ Ասում է, մի ազնվական մարդ գնում էր հեռու աշխարհ իր թագավորությունը ստանալու և վերադառնալու համար։ Ազնվական մարդը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Որովհետև ուրիշ ազնվական մարդ չկա, ուրիշ բարի մարդ չկա, ուրիշ առաքինի մարդ չկա։ Եթե մարդը ազնվական լիներ,
Մարդը բարի լիներ, մարդը առաքինի լիներ, մարդը սուրբ լիներ, մեր Տերը երկինքը չեր թողնի եւ իջներ երկիր մարդկանց փրկելու համար։ Մեր Տերը եկավ մեզ փրկելու, մեզ առաքինի լինելու, մեզ ազնվական լինելու, մեզ սուրբ լինելու օրինակ տալու։ Եվ կհիշեք, երբ մի հարուստ երիտասարդ մոտեցավ Հիսուսին եւ ասում է բարի վարդապետ, Հիսուսն իրեն շտկեց, ուղղեց, ասեց ինչու ես ինձ բարի կոչում, բարին միայն Աստված է, ոչ մի մարդ բարի չի։ Հիսուս այստեղի նկատի ուներ որպես մարդ էր իրան դիմում, բարի վարդապետ, որպես Աստված չէր դիմում, եւ Հիսուս սրանով սովորեցնում է, որ ճշմարիտ բարին միայն Աստված է։ Եվ մարդը միայն Աստծուց կարող է ունենալ բարություն, սրբություն, առաքինություն։ Ուրեմն ազնվական մարդը գնում էր հեռու աշխարհ, որպեսզի իր թագավորությունը ստանա եւ վերադառնա։ Մեր Տերը այս աշխարհից գնաց հեռու աշխարհ, մի աշխարհ, որտեղ մարդը չգիտի, որտեղ մարդը չի եղել, գնաց երկինք, որպեսզի վերադառնա իր թագավորությամբ, որովհետև առաջին անգամ երբ եկավ, որպես թագավոր չեկավ, որպես ծառա եկավ, որպես սպասավոր եկավ, ինքն է ասում է, ես որպես ծառա եմ եկել ձեզ ծառայելու, ես որպես սպասավոր եմ եկել ձեզ սպասավորելու, ես որպես պատարագ եմ եկել ձեզ համար պատարագվելու, ես որպես զոհ եմ եկել ձեր մեղքերի համար զոհաբերվելու, բայց նորից պիտի գա հեռու աշխարհից որպես թագավոր։ Եվ գնալուց առաջ ինչ արեց, ասում է կանչեց իր ծառաներին եւ բոլորին մնասներ տվեց, արծաթ դրամներ տվեց եւ ասեց շահարկեցեք մինչեւ ես գամ։ Չասեց պահեք սրանք մինչև ես գամ, ասեց շահարկեք սրանք մինչև ես գամ։ Ինչ էին մնասները։ Այն բոլոր շնորհները, կարողությունները, ձիրքերը, միջոցները, որ Աստված տվել է ամեն մեկիս։ Լինեն դրանք մտավոր, լինեն դրանք ֆիզիկական, լինեն դրանք հոգևոր, լինեն դրանք նյութական կամ այլ շնորհներ։ Աստված բոլորին ինչ-ինչ շնորհներով է օժտել, մնասներ է տվել եւ ինչի համար է տվել, որպեսզի դրանք շահարկվեն, օգտագործվեն, որպեսզի դրանք օգուտ բերեն, ոչ թե պահվեն։ Բայց ասում է կային մարդիկ, որոնք չէին ուզում, որ նա թագավոր էր, նրա քաղաքացիների մեջ շատերը կային, որ ատում էին նրան եւ չէին ուզում թագավորեին եւ հետևից падգամավորներ ուղարկեցին ասելով չենք ուզում, որ դա մեզ վրա թագավորի։ Ծանոթ խոսքեր, Հրյաները Պիղատոսի առաջ ասում էին, մենք ուրիշ թագավոր չունենք կայսրից բացի, դա մեր թագավորը չի, դրան խաչը հանիր։ Այսօր էլ աշխարհի մեջ գոռում են, ինչ թագավոր, մենք ենք թագավորը, թագավորը մեր ազատությունն է, թագավորը մեր իրավունքներն է, թագավորը մեր չգիտեմ ինչերն է, մենք ենք թագավոր, մեզանից բացի ուրիշ թագավոր չենք ճանաչում եւ չէին ուզում, որ թագավորի։ Մենք թագավոր չունենք կայսրից բացի, մեզանից բացի, այսինքն մերժում էին Աստծո թագավորությունը։ Այս նոր երևույթ չէր։ Իսրայելի ժողովուրդը, երբ որ եգիպտական գերությունից ազատվեց եւ եկավ ի վերջո հանգրվանեց Քանանի երկրում, Աստված իրենց մարգարեներ էր տվել, որոնք դատավորներ էին կոչվում, որոնք Աստվածային Սուրբ Հոգու շնորհներով լցված կառավարում էին ժողովրդին, դատերն էին տեսնում։
Բայց Իսրայելի ժողովուրդը մի օր եկավ, կանգնեց Աստծո առաջ եւ ինչ է ասում։ Ասում է չենք ուզում, մենք թագավոր ենք ուզում։ Աստված ասեց ես եմ ձեր թագավորը։ Չէ, ասեցին մենք մյուս ազգերի պես ուզում ենք որ մի մարդ թագավորի մեր վրա։ Մերժեցին աստվածային թագավորությունը եւ գերադասեցին մարդկային թագավորություն։ Եվ ինչ է ասում Աստված։ Ասում է տեսեք, եթե մարդ թագավորեց ձեր վրա, ձեզ պիտի ստիպի իրեն հարկել տալ, ձեր զավակներին պիտի հավաքի իրեն զոր քանի, ձեզ պիտի իրեն ծառայեցնի, դուք պիտի իրեն ծառա դառնաք։ Ասեցին ոչինչ, մենք այդպես ենք ուզում։ Դե ասեց ինչ որ ուզում եք, այն էլ կտամ, եւ տվեց Սավուղին։ Ուրեմն ասում է համաքաղաքացիները ասեցին մենք չենք ուզում որ դա մեր վրա թագավորի։ Այսօր աշխարհի մեջ շատ են մարդիկ, որ ասում են մենք չենք ընդունում Քրիստոսի թագավորությունը։ Մենք չենք ընդունում Քրիստոսի թագավոր լինելը, մենք չենք ուզում Աստծո թագավորությունը։ Մենք այստեղ էլ մեզ ված չենք զգում։ Ի վերջո, ձեր ուզելը շատ քիչ է, ձեր ցանկությունը շատ քիչ է։ Սուրբ Գիրքն ասում է կավը ով է, որ բրուտին ասի, ինչի ես ինձանից այսպիսի անոթ պատրաստում եւ ոչ այսպիսի։ Կավը ով է, որ Աստծուն ասի, ես ուզում եմ կամ չեմ ուզում։ Միակ ուզողն Աստված է։ Եվ ի վերջո ասում է թագավորությունն առած վերադարձավ։ Եվ երբ որ վերադարձավ, ինչ արեց։ Կանչեց ծառաներին, սկսեց հաշիվ պահանջել։ Ինչի մասին է խոսքը։ Աստծո դատաստանի մասին է խոսքը։ Պիտի գա, բազմի իր փառքի բգահին մեր Տեր Հիսուս Քրիստոս, արդեն ոչ թե որպես սպասավոր, ոչ թե որպես ծառա, ոչ թե որպես պատարակվող գառ մեր մեղքերի համար, այլ որպես հզոր թագավոր եւ դատավոր։ Պիտի գա բազմելու իր գահին եւ հաշիվ պահանջելու։ Եկեք տեսնեմ ինչ արեցիք։ Նրանք ովքեր այդ մնասները շահարկեցին եւ մեծ արդյունքի հասան, մեկ եկավ ասեց քո տված մեկը 10 դարձավ։ Մյուսն եկավ ասեց քո տված մեկը 5 դարձավ, հնգապատկվեց։ Մյուսն էլ եկավ ասեց քո տված մեկը պահել էի, բերել եմ քեզ հետ վերադարձնեմ։ Այստեղ մեկնիչները մի կարևոր հանգամանքի վրա ուշադրություն են հրավիրում։ Ծառան, որ եկավ, որը հավատարիմ էր գտնվել, ծառաները, չասեցին, քո տվածով մենք արեցինք եւ մի բան շահեցինք, այլ ինչպես ասացին, ահա քո մեկ մնասը 10 մնաս բերեց, քոնը բերեց, ես չբերեցի։ Սա շատ կարևոր է, որ գիտակցենք, որ մենք մեզանից ոչինչ չենք կարող անել։ Աստծո շնորհն է անողը, ոչ թե մենք ենք անողը։ Եվ եթե մենք մոռանանք եւ փորձենք մենք անել, մեկը ոչ թե 10 կբերի, այլ այդ մեկը կկորցնենք։ Ինչ որ կանեք, կասեք, մենք անարժան ծառաներ ենք, ասում է Սուրբ Գիրքը։ Ընդամենը մեր պարտականությունն ենք արել, այն էլ կիսատ պռատ, այն էլ թերի, ոչ լիարժեք։ Ուրեմն Աստված մի օր մեզ պիտի կանչի եւ պիտի ասի ինչ արեցիր։ Տեր Գրիգոր, ես քեզ քահանա էի կարգել։ Քո մնասը քահանայությունն էր։ Ու էլի մնասներ ունեիր, ոնց օգտագործեցիր։ Շահել ես
թե կորցրել ես, թե ոչ մի բան չես արել, ու մյուսին ու բոլորիս։ Եվ այստեղ մենք չէ, որ որոշելու ենք շահել ենք, թե չենք շահել, Աստված շատ լավ գիտի, և մեր ասելը ոչ մի նշանակություն պիտի չունենա, որտև մեզ բոլորիս թվում է, թե շահել ենք, բայց իրականում շահել ենք, թե չենք շահել, այդ Աստված պիտի որոշի։ Բա մեզնից ինչ է հասնում։ Մեզնից հասնում է ազնվորեն ջանալ շահարկել, ոչ թե նստել սպասել, ոչ թե հանգստանալ, հանգիստը հետո է լինելու, հանգիստը լինելու է այս կյանքից հետո, այս կյանքը հանգստի համար չի, այս կյանքը շահարկելու համար է, Աստծո տված մնացները շահարկելու համար է, ով կշահարկի, նա էլ կմտնի հանգիստը, ով չի շահարկի, ստեղ կփորձի հանգստանալ, հետո կգնա չարչարվելու։ Եվ ինչ է ասում, ասում է ապրես նրան, ով արդյունք է տվել, ապրես բարի և հավատարիմ ծառա, այս փոքրի մեջ հավատարիմ եղար, ես քեզ 10 քաղաքների վրա իշխան պիտի կարգեմ, իշխանություն ունեցիր 10 քաղաքների վրա, ինչ ասել է 10 քաղաքների վրա իշխան պիտի լինես, այսինքն այս երկրի մեջ, այս փոքր բանի մեջ, քո ժամանակավոր, անցողիկ, սահմանափակ կյանքի ընթացքում ճիշտ վարվեցիր, ճիշտ ապրեցիր, օգուտ բերեցիր, հիմա քեզ պիտի տամ ոչ թե 10 քաղաք, այլ անանց հավիտենական կյանքը, ոչ թե ինչ-որ մի քաղաք, այլ երկնքի արքայությունը, Աստծո թագավորությունը, Աստծո հավիտենական ներկայությունը պիտի տամ քեզ։ Եվ սրան հակառակ, նա ով չի գիտակցի այս ամեն ինչը, կամ ծուլության, ագահության, անտարբերության, հաճույքը սիրելու, աշխարհսիրության, կամ տարբեր պատճառներով ծույլ կգտնվի և Աստծո տված մնացները չի բազմապատկի, չի գործածի, ասում է նրան էլ պիտի ասի ծույլ և անբան ծառա, չարեցիր, այդ եղածն էլ պիտի կորցնես, և ասում է պիտի ասի վերցրեք, տարեք տվեք նրան, ով որ 10 ունի, որովհետև ով որ ունի, ով որ գիտակցում է իր ունեցածը, ով որ գնահատում է իր ունեցածը, ով որ արժևորում է իր ունեցածը, նրան պիտի տրվի և ավելացվի, իսկ ով որ չի գիտակցում, չի արժևորում, նրանից պիտի առնվի եղածն էլ, և նա պիտի մնա առանց ոչնչի։ Մարդիկ կան գրեթե, որ նայում ես աչքով, արտաքնապես, գրեթե ոչինչ չունեն, բայց միշտ գոհունակ են ապրում, ասում են փառք Աստծո, ոչ մի բանի պակաս չունենք, Աստված ամեն ինչ տվել է, մարդիկ էլ կան, որ այնքան բաներ ունեն, մի նկատի չունեմ նյութական, ամեն տեսակի, բայց անընդհատ դժգոհում ու տրտնջում են։ Այսինքն
ու իրենց ունեցածին վերաբերվում են չունեցածի պես։ Եթե չունես, մի օր այդ եղածն էլ պիտի չունենաս ընդհանրապես։ Եվ հետո ինչ պիտի անի։ Հետո պիտի ասի բերեք բոլոր նրանց, ովքեր չէին ուզում իմ թագավորելը, այսինքն ովքեր դեմ էին Աստծո թագավորությանը, ովքեր դեմ էին Սուրբ Ավետարանին, ովքեր դեմ էին Քրիստոսին, բերեք բոլորին դրանք իմ առաջ սպանեք։ Հենց այնպես չի անցնելու, բոլորս մի օր պիտի կանգնենք Աստծո դատաստանի առաջ։ Եվ այս ասելուց հետո ասում է գնաց Երուսաղեմ։ Ինչի գնաց Երուսաղեմ։ Ավետարանը այդպիսի մի հատ փոքրիկ նախադասություն է ասում։ Խոսեցի, վերջացրեցի։ Գնում եմ այս ամեն ինչ իրագործելու։ Որտեղ պիտի իրագործվեր։ Երուսաղեմում խաչի վրա։ Երուսաղեմում Քրիստոս պիտի բարձրանար խաչի գահի վրա։ Խաչը Քրիստոսի գահն էր, թագավորական։ Խաչը Քրիստոսի փառքն էր։ Այսօր տարվա վերջին կիրակին է։ Մեկ տարի էլ անցավ մեր կյանքից։ 2021 թվականին մնացել է ընդամենը մատների վրա հաշվելու օրեր, ոչ ավելի քան իմ ձեռքի մեկ օրերը, իմ մեկ ձեռքի մատերի քանակը։ Եթե Աստված կամենա, այս օրերն էլ կանցկացնենք ու այս տարվա հետ հաշիվները կփակենք։ Ինչ եղավ, այս տարվա մեջ շահեցինք, թե կորցրինք, ըստ Աստծու, ըստ Ավետարանի, Աստծո տված շնորհները, Աստծո տված մնասները ոնց շահարկեցինք։ Մեզ համար, թե Աստծո համար, թե ոչ մեզ համար, ոչ էլ Աստծո համար, ծուլությամբ վատնեցինք։ Այս տարին ավելի լավ եղավ մեզ համար, թե հակառակը վատ եղավ մեզ համար։ Այս տարիների տարեմուտները, տարիների ավարտը, նոր տարվա սկիզբը, սրա համար է։ Սա փոքր դատաստան է։ Սա դատաստանի փորձ է։ Ոնց որ հիմա համալսարաններում կան միջանկյալ քննություններ, հա, փորձ է։ Փորձ են անում գլխավոր քննությանը պատրաստվելու համար, որ տեսնեն ինչքանով էին ճիշտ ընթանում։ Եթե մի բան սխալ էր, մինչև մյուս միջանկյալ քննությունը ուղենք այդ սխալները։ Հիմա տարեմուտն էլ սենց մի հատ փորձ է։ Այն մեծ դատաստանի հաշվետվությունից առաջ ամեն անգամ մենք կանգնում ենք և մտածում։ Շահարկեցինք, Աստծո տված մի մնասը մնաս բերեց, թե մնաց նույնը, կամ նույնիսկ նույնն էլ չենք պայել, կորցրել ենք այդ արդեն։ Հիշենք մի բան, ով որ ունի, նրան պիտի տրվի ու պիտի ավելացվի, ով որ չունի, այն չեղածն էլ պիտի կորցնի, ով որ Աստված ունի, այս կյանքում, այս աշխարհում, ով ավետարան ունի, ով եկեղեցի ունի, ով Աստծո պատվիրան ունի, ով Աստծո սեր ունի, այդ պիտի ավելանա։ Ով որ չունի, ընդհանրապես պիտի չունենա։
մի տարի էլ անցավ։ Մենք բոլորս մի տարով էլ մեծացանք։ Մեր բոլորի կյանքի բեռան վրա 1 տարի էլ ավելացավ։ Եվ մեկ տարվա մեջ մեր ունեցած մեղքերի բեռին մի ահագին ծանրություն ավելացավ։ Ոնց պիտի անենք։ Ոնց պիտի կանգնենք։ Հրեշտակն ասում է Տեր, մի տարի էլ ժամանակ տուր, թերևս պտղաբերի, թերևս արդյունք տա, եթե չտա մի տարի հետո կկտրես։ Մենք ամեն անգամ մի տարին անցնում է, նորից պտուղ չենք տալիս։ Բա ոնց պիտի լինի, ժողովուրդ ջան։ Բա ոնց պիտի լինի մեր կյանքը առանց Աստծո, առանց ավետարանի։ Ոնց պիտի լինի մեր կյանքը մենակ խոսքով, առանց գործով։ Շահարկելը խոսքով չի լնում, շահարկելը գործով ա լնում։ Խոսքով բոլորս հավատք ունենք, բայց այդ խոսքի հավատքը պիտի գործի հավատք դառնա։ Աստված մեզ իմաստություն տա, որ մենք մտածենք, որ մենք խորհենք, որ մենք չխաբնվենք, որ մենք չգայթակղվենք, որ մենք չտարվենք փուչ եւ սին բաներով եւ հանկարծ կորցնենք ճշմարիտը։ Այն ինչի համար Աստված մեզ կոչել է, այն ինչի համար Աստված մեզ կյանք ա տվել, այն ինչի համար Աստված մեզ արարել է, ստեղծել է եւ խնամում է։ Աստված մեզ չի կանչել կորստյան համար, Աստված մեզ կանչել է փրկության համար։ Եվ ամեն ինչ անում է Աստված, որպեսզի մենք փրկվենք։ Բայց եթե այդքանից հետո մենք չենք փրկվում, ուրեմն մեր նախնդիրը։ Մենք չհասկացանք, մենք չգնահատեցինք, մենք մերժեցինք Աստծուն, մերժեցինք իր թագավորությունը եւ չուզեցինք, որ ինքը մեր կյանքերի թագավորը լինի, Տերը, իշխանը եւ փրկիչը լինի։ Թող Աստված մեզ բոլորիս ողորմի։